Գիտես, հասարակության կարծիքը երկար ժամանակ չի փոխվում, բայց այն շատ շուտ ձևավորվում է։ Հնարավոր է երկար տարիներ պահանջվում, որ այն նորից փոխվի, կամ վերաբերմունքը փոխվի քո նկատմամբ։ Դա քեզնից է կախված, հասկանում ես։ Միգուցե այդպես էլ չփոխվի։ Սակայն կարևորը, թե ինչ կյանքով կապրես, ինչ պատկերացումներ ու արժեքներ կունենաս կյանքի վերաբերյալ, թե չէ քեզ կուտեն իրենց կարծիքներով։ Սիրուն է, չէ։ Չախանութ, որ հաց գնամ, այն այլ փողոցում կոկորդի լոսներ էին մանգալիս։ Մեր դիմացի հարևային էլ կերան։ Հաց կուտես։ Երևի շատ եմ խոսում, լրենք։ Երեք նայում է երկնքին, ինձ թվաց, թե ինչ-որ բան է ասում ինձ ասել, բայց այդպես էլ չհասկացա, թե ինչ։ Մարդիկ իրար չեն հասկանում։ Մտածեցի, միգուցե ցանկանաս ինչ-որ բան խմել։ Կարծում եմ, այնտեղ վերևում ինչ-որ մեկը մեզ հետևում է։ Տեսնես, իր կյանքը հետաքրքիր է ասում։ Լուր է, թե։ Կարելի է մի օր հետևել, բայց լավ մտիք է։ Ասում ես ինչ կա ուտելու։